Kopfschmerzenzentrum, aber nicht aus dem. Es ist ein Kühnum aus dem Zelli. Und ein Phänomen. Es ist ein ganz der Simasse. Aber wir haben hier. Wir machen es einfach nicht mehr. Quer one, oder so, die hat ein Zentrum. Ist es nicht? Ich habe gerade. Gerali bazı ne hiçleriz. Petalık da muhatmi sürdü. Petalık da ağrı. Ağrı, ağrı. Alüminyum petalık. Alüminyum. Esin jahuranık. Akustik aşkar. Ya va karabalayı deme bahçelerin. Şükürçte. Сейчас сев зерношнеро. Ха, ха. Ужас. Вот карованан вонц узе сутели че. А. Зеркере чикет тотуле. А, да сев дуне андура, че. Де вор блак акуш. Да, ман сев дуне. Siz darın. Acele hatırlar mı? De. Nasan Arami Poğuç. Şeyka bu jogurtun et şat anets tıkhut desmek çe. İnci? Детский мир. А я все лишь банам сестрали. А, да, я с Андерубе. Что? Маха цела, детский мир. Мы цахары с нами банчика, да стаэль. Шенк. И на рапараки на Андера. Сарфоги. Лервель. О, верен, аргентинацы, мэнсу. Эрникян. Ես մեկն էլ Արա Աբրամյանը մերցրեց, ես հրապարակ գնալը հերթը անայիտ։ Հա? Հա հենը ալում չկա մարդը։ Են մայտով գնալ կնդրեց ենց հերթը։ Հավարի, հավարի ճուշտը սարսում, գնանք էլ մետ։ Սնցրեմ։ Don't this might the next stay in Charnelo. How's that? Arm filar manyan kapat. Vay vay vay, esin çam bu kadar ya ne ki sancaten bu sadece sepermiş. Ve sahip ne efekte gidesin? İma enkom enki zorurdu. Düşün, zaten zaten. Ha, şu an bankar. Ağını koymuşum. Parkinson. Bunu çalıştı, hıda gülete mi iner şimdi? Değil mi? Ha, esperçak da mı çekti? Önerim, insi şahsretin, göçtek sarihani ilanı ile kalın. Vitraj nedir? Ah, sen klar, vitraje, yürü bir.
Ցերեկով այդ այդ մեր ցերեկով իշենք մտնենք նայեն։ Սուրջի հերթը տեսանք, ես էլ պաղպաղակի հերթը։ Գնանախ պաղպաղակը։ Անդերի պաղպաղակը այդքան հավոր չի հերթը։ Այս ժամացույցը իմիջիալով շատ անհաջող են լուսավորել։ Ժամի տեսակետից հա, բայց գեղեցիկ է լուսավորվում։ Ինին 15 հա պակաս պետք է ենթադրել։ Ուտի չերիշ բան չի հասկացվում։ Բարև ձեզ, տեսեք ում ենք հանդիպել։ Ներոնցից Նարինյան Տատյանայի տղանա, Պաստորեն Տանյայի թոռը։ Բամամախի չեք, Ալբերտ ջան։ Աշխատում եմ։ Հա։ Տիգրան, դա։ Ո՞նց է Երևանը։ Շատ լավ։ Տիգրան, դու ուրդ գալիս ա։ Այո։ Դե կանգնացնեմ, մեզ զրուցենք։ Ձեզ տեսչուն, ասեք մերոնց, մամային, իսկ հետո կզրուցենք իրար հետ։ Տիգրան, պակա։ Դանյուշը, ի՞նչ կա քո սյուրպրիզ մեզ։ Тебе преподнесли. С первого упали. Մեզ էլ էր սյուրպրիզ։ Сегодня? Հա, հենց այսօր եկել են։ Да. Սյուրպրիզ, для нас и для тебя. Դանյան հայերեն չի հասկանում։ Դե հասկանում, բայց չի հասկանում։ Հասեն Սանյա ջան։ Հոյակապ տղա ունես, շատ ժիր, աշկուշ, խոր։ Ահագին մեզ ուրախացրեց։ Իտի շարժիկ չիք էր, անընդհատ շարժվում էր։ Մեր տնազն էր անում։ Շատ ներողություն արգրեններ։ Կարելի է։ Կարելի է։ Համեցեք, կարելի է։ Սենց։ Սկսեցինք հետ գնալ։ Ա, կամի ապսում ծուրտա։ Դանյայի թորը ոչինչ, վատ չեր հակնված, Ալբերտն էր շատ թեթև, Լյուդմիլան էլ էր նորմալ։ Արագ ուղարկեցինք տուն։ Հնա 50 մետր առաջ կամ դե։ Պիցա Ռոմանելա։ Սերանան, չէ՞ պիցա։ Դուրս թափել։ Այստեղ եւ մեկ էլ են գումի մոտ, չէ՞։ Հա։ Տաշի։ Ուստումա պարզա, չէ՞ իրավիճակը, ժողովուրդ։ Անայ, տարի սալյուտը տնից նկարենք։ Ես բավական կասկածում եմ, կլինի։ Չէ, ժամը 10-ին հաստատ կլինի։ Ոչ մի միջոցառում չկա կոնակա։ Ես սալյուտը հասնի չէ։ Հարմար է, ջազվեի մի քիչ տաքացանք, բակին քամի է։ 10-ին 3 հա պակաս, գնանք միջազգային։ Էտա է քիչ։ Գրեի մի 500 կոֆեն ջուր, ջրով, ջրի ջուր միացուր։ Հա, 1200։ Հա, Փարիզյանի գներն է։
կուտողների վրա ծուրտը բացարձակ չի ազդում։ 3 հատը պտի որ ենք։ Ժամը 10-ը խթեց, մեր գործը չտպավ, նոր վայմեցինք ոստիկաններին հարցնենք, ասեցինք մանումենտ, դե գնա հիմա մանումենտի սալյուտ քթի։ Մեր տնից կերև ար, ճիշտ է, որ ասում է գնա։ Ենս, ես ատեղեք ասին, դե փոր ու փոշման, լավ մնաք։ Ստես ճուն ձեզ։ Ստես ճուն ձեզ։ Սել չեղավ հրավառություն, ասանցքես կարապի լչի մոտ սպասեցինք չեղավ, հեսա 11-ն էլ անցավ, 11-ից 5-ը, էլի չկա, սենց սալուտա խապ հեղանք.